Avջու տղեն, գեղնի չեղնի, ավջիմը գեղնի, ուրին կնիգմը ու տղեմ, էդ ավջին է, կհնգնի կմերնի, տղեն գեղնի 15-20 տարեկան, գերթա մամու մոտեն կհարցու, կսե, նանե, իմ հեր ինչ սանյատ կեներ, մեր կսե, ավջութեն կեներ, գելնի, կարնե ուր հորնետ ու անեղ ու գնգնի սարեր, ավջութեն կեներ, օր մի վերի էծմը կզարգե կբերե, կմորթին կուտին, օր մլե ջերանմը, են լե կմորթին կուտին, օր մլե խազալմը կի կարաստ, կնգնի էդև, էդ է որ խազալ պդի էրթա մտնի ուր ծակ, նեդ վանեղմը կթալա, խազալ գնգնա, էլ չկրնա փախնի, կհասնի վրեն, կքրթե կաշին, կարնե կիկատուն, կիկատուն, կսե, նանե, տես, ինչ խորոդիկ բան իմ բեր այսօր, մերն գիչկե օր, արևու պես շուախ գիդա մարդու հիրես, մերն լե սերբաս գեղնի, կսե տղին, լաո, ար, գնաշուկեն, ծախ է, դու ինչ կենիս էդի, պահիս, հետո փորձանք մը կբերիս վրետ, տղեն կելնի, կարնե, գերթաշուկեն, կոլորցու, դուք ընտար մը կտեսնամ, կսե, տղա, էդ պոստ կծախիս, պիհուդա, ես կարնիմ, տղեն կսե, հա, ու կարնե գերթա, դուք ընչի նոր պոստ կտեսնա, խելք գլխեն գերթա, տղին կսե, տղա, արի, հարիր 50 օսկի տամ էդ պոստ, դուր ընձիկ, տղեն քիչ միտ ու շուրմիշ գեղնի կսե, վոլլահի, իդա պոստի մեջ բան մը կա, ուր իդա մարդ, հարիր 50 օսկի տվեց, խոլայի հալով ես պոստ չմ հանի իմ ձեռնեն, գվերու, կարնե կիկատուն, կսե, նանե, վալլահի, տարա իմ պոստ կծախենք, դուք ընտար մե հարիր 50 օսկի տվեց, չտվեցի, մեր նսեց, լաո, ես կզի չսի, դավ թխերթա, հորի չտվիչ, տղեն կսա, նանե, են մարդ որ հարիր 50 օսկի գիդա, սադրազամ տեսնա, 250 օսկի գիդա, գելնի, լուս ու մուդ ուր պոստ կթալե թևի վրեն, ու կքշե դեմ գիկա սադրազամի մոտ, սադրազամ պոստ որ կտեսնա, ուշ կումիտք գերթա պոստի հետ, կսե, տղա, էդ պոստ կծախիս, 250 օսկի գիդամ դուր ընձի, տղեն կմտածե ինքնուրին կսե, թե որ սադրազամ 250 օսկի գիդա, թակավոր տեսնա 2000 օսկի համին գիդա, ասել է թե թանկագին է էդա պոստ, չի դա, կսե չմ ծախի, կթալե ուր պոստ ուր թևի վրեն, կարնե կիկատուն, մամուն կսե, նանե, 250 օսկի սադրազամ, էսոր տվեց իմ պոստին, չտվի, կսե լաո, հորի չտվիր, չէ ես կզի ասի, ինչ որ գիտան դուր, կզնե դավեր է, իդև փորձանք մի կբերիք ու գլխուն, տղեն կսե վալլահի, լուսուն շուտ կելնի, կտանիմ տամ թակավորին ու իկամ, մեր կսե, լաո, կտանիս, գիշերով դար, գողտուկ դար, մարդ չտեսնա, տղեն գիշերանց կելնի, ուր պոստ կթալե պիջի վրեն ու տեմ կքշե թակավորի դիվան, թակավոր պոստ նոր կշպե, կտեսնա, որ արևու պես պելք գիտա, խելք գերթա, կսե, իդա հմլապան լե աշխարքի մեջ կա,
անջախ էդի իմ դիվնին լայաղ է։ Գսե սադրազամին, ար էդ տղեն գնա խազինեն ուրին բախշիշ մտուր, թող էրթա։ Սադրազամ գսե, թակավոր աբրած, տղեն ինչ կեն է պարեն, գյադիմը մեկն է, քար է թալի, թևն է ցավցի, զարգեր է, խուրղուշուն մի էսպաներ է, քրտեր է, կաշին ու արի եկի, վաղ կերտա, մեկ լեկը զարգե բեր է։ Թակավոր կսե, ինչ օրեղնի, բաշխիշ մի պետք է իդանք։ Կարնե սադրազամ ավճու տղեն կերթա խազինեն, կբերե սավիկ մի խուրղուշուն կիտա, ճլոտ մերկու կզարգե երես ու ճամպու կտնե, կսե, շան որդի գյադա, քու տեղն է, 250 ոսկի տվի, չտվիր, բերիր, տվիր թակավորին, առ, չէ սեռնի։ Տղեն կարնե ուր խուրղուշուններու սավիկ կդարնա կիկատուն։ Մեր կսե, ինչ երիր։ Կսե, ինչ երի, առափոստ գացի թակավորի դիվան։ Թակավոր ասեց սադրազամին, տար իդա տղեն խազինի հոդեն ուրին բաշխիշ մտուր, թղերթա։ Սադրազամն առավ ընձի գնաց թակավորի խազինին հոդեն, ճլոտ մի երկու զարգեց երեսսի, տվեց իդա խութի խուրղուշուն, ասաց, քու հաղ իդա է, 250 ոսկի տվի, չտվիր։ Մերն ասեց, լաո, ես քզի չսի, ինչ որ գիտան դուր, դավեր է, փորձանք է, ախր եղավ, բան չկա։ Տղի մեր սերբազ էր։ Թակավոր տարավ էդ փոստ, օր պրեց ուր դիվան շավխ մտվեց դիվնի մեջ, եղավ կեսոր։ Թակավոր եղեր էր մատ ու շիվար կանի։ Սադրազամն ասեց, թակավոր աբրած կենը, ըբա դու էդորնիս մատ ու շիվար եղի, օր ուրիշ բան եղնի, իմալ կեղնիս։ Էդ փոստին լայեղ է ֆլի օսկրից կոշք ու սարայի, օր շինես պրես մեջ, ներս ու դուրս շավխտ իդա։ Թակավորն ասեց, ֆլի օսկրից կոշք ու սարա ես իման կրնամ շինիմ, ես ուստեն էդ խդեր ֆլի օսկուար բերիմ, հնձի վար կբերե։ Սադրազամ ասեց, հորի վար կբերե, էդ փոստն վար նոր բերեր է, ֆլի օսկուարն էլ էնի կբերե։ Թակավորն ասեց, ճամփեք, կանչեք թղիկա։ Էգան կանչին տղին, ասին, կել է երթանք քզիկ թակավոր կկանչե, հելավ գնաց, թամանդար եղավ, գանավ։ Թակավորն ասեց, տղա, գինաս, քզի հորին իմ բերի։ Տղեն ասեց, չէ, ես ինչ գինամ։ Ասեց, քզի բերեր իմ, օրերթաս ֆլի օսկուար բերես, կոշք ու սարամը շինես ընձիկ, օր չբերես, քու գլուխ կզարկիմ։ Տղեն ասեց, թակավոր ապրած կենը, ֆլի օսկուար ես հուստեն բերիմ քզի։ Թակավորն ասեց, հուստեն կբերես բեր, չմ գինը, ես ֆլի օսկուար գուզիմ քզնե։ Տղեն շիվարավ, դրեց ձերքծոց, դարձավ, եկավ տուն։ Մեր տեսավ, որ տղի մադեն վրեն չէ, հարցուց, ասեց, տղա, ինչ է եղի քզի։ Տղեն ասեց, էլ ինչ եղնի, թակավոր դրեր է վր ընձիկ իլլահի, կերթաս ֆլի օսկուար բերիս, ընձիկ կոշք ու սարեմը շինիմ, էտա փոստ պրիմ մեջ, ներս ու դուրս լուսիտա,
Մեր նսեց. Ես չսի քզիլաո, էդ պոստ դաֆեր է դաֆ, բալա է, կենի մնա մրտուն բալա է, շատ մարախմենի, Աստված ուղորմած է, հելի գնա ասե թագավորին, ընձի 500 տիկ կինի, 500 խազմաչի, 500 հոգիլ է, թրվոր գիտաս, գերթամ, քու ուզած վլի օսկրներ կարնիմ գիկամ, հմա պատիրի սադրազամի քսից էղնի, օր սադրազամի քսից չեղնի, սերբատ սս կեղնի, թագավոր կանչեց սադրազամ ասեց, հար վաղ էդագահ քզնե 500 տիկ գինի, 500 խազմաչի, 500 թրվոր գուզին, չբերիս, քու գլուխ կերթա։ Սադրազամ գնաց, թադարուկ տեսավ ու առավ եկավ։ Տվեց տղին, տղեն էլ առավ եկավ ուր մոր մոտ։ Ասեց, նանե, բերի։ Մեր նսեց, լաո, գելնիս գիտաս ըդոնք քու առեջ, գերթաս, գելնիս ալվան սար, ենտեղ գոլ մկա։ Ֆելերքի կան կարծան, սորակի կան գոլի վրեն ճուր կխմին։ Կպերիս 500 տիկ գինի գլնաս գոլի մեջ, գոլ տկման սկեղնի գինի, հանդե ֆելեր կարծին, կիկան գոլի վրեն ճուր կխմին, օր կխմին, հմեն կսար խոշնան ու կխարվին իրար, թրվորներուն կսես, հելեք ու տվեք թրի առեջ, գելնին ու կետան թրի առեջ, Հմնու գլուխ կկտրեն, թալին գետին, սորա խազմաճիկ կկանչիս, գիտաս մորթել, կհանիս օսկրներ կբարնաս, կարնիս հիկաս։ Տղեն ելավ ու գնաց ալվան սար։ Գինի գլեցեց գոլի մեջ ու բաղդվավ։ Ուր մարտիկ լե, տեղմը բաղդվցուց։ Կեսորոր եղավ, տեսավ ֆլերեգան խմեցին։ Օր խմեցին, սարխոշցան, խարվան իրար, թրվորներ հասան ու տվին թրի առեջ, բրտեցին լծին գետին, խազմաճիկ ելան քրտեցին, հանեցին օսկրներ, բարձան ու էգան, էգան բերին թագավորի քոշք ու սարի արջև թափեցին, տղեն ելավ գնաց թագավորին ասեց, բերի, թագավոր կանչեց սադրազամին ասեց, ֆլի օսկրներ բերերին, թադարուկ տես, օր քոշք ու սարեն շինիս։ Սադրազամ նսեց, թագավոր ապրած կենա, քոշք ու սարեն ես իմալ շինիմ, ուստա Պետրոս բիրոր շինիմ։ Ուստա Պետրոս լե մերերեր։ Թագավոր նսեց, ուստա Պետրոս ես ուստեն բերիմ։ Իդա 4 տարիքեն է որ ուստա Պետրոս մերեր է։ Հմգա օսկուար լե դարձեր է հուաղ։ Սադրազամ նսեց, Են որ բերեր է ֆլի օսկրներ, մեկ լե ենի կրնա բերե ուստա Պետրոսի։ Թագավոր մարդ ճամպեց ասեց, գացեք ավջու դղեն արեք ու եկեք։ Գացին կանչին ավջու տղին, ասին, քզիկ թագավոր կկանչե։ Հելավ եկավ։ Թագավոր նսեց, բերիր, իդա օսկրներ լծիր ու դա, ու թողիր գացիր։ Ես իմ ալենիմ, պետք է երթաս, ուստա Պետրոս տարնես հիկաս։ Օր էդ քոշք ու սարեն շին է, օր չպերիս, քու գլուխ կզարկիմ։ Տղեն շիվ արեղավ մնաց, ասեց երթամ տեսնամ։ Հելավ եկավ, մեր տեսավ, օր տղի մադեն կախուկ է։ Ասեց, էլման ինչ է եղի։ Ասեց, նոնե, էլ ինչ եղնի։ Իմ վրեն թրեր է, ուստա Պետրոսին գուզե, օր էդ քոշք ու սարեն շին է։
մերնսեց. Լաո, մեծին անգաչ չերող, համինը մալ կեղնի հա, ախրեղած նեղեր է, հելի, արիդա ուլինգ, գնա վլանսար հուշապնիկա, ուստա Պետրոսի հոգին ուր սվաղելի ու մալի մեջն է, կախուգին էդ հուշպի պադեն, կերթաս, հանդե, քզիկ կերակուլ կբերե օր ուդիս, հիկա ուդե քզիկ, ինքլե կերնի կերթա ուրիշ հոդեմի, ենտեղեն կոզրուցե քու հետ, իրեք սահատ օր թմավ կիկա քզիկ կուտե, դու օր կերար հաց խլսար, կելնիս, իդա ուլինգ կթալիս կերակլի ամնի մեջ, Պետրոսի սվաղի կտալն ու մալեն պատեն կախուկին, կարնիս ու գիկաս, հանդե հուշապ ուր հոդից կզրուցե, ուլինգ ջուհապ գիտա, իրեք սահատ օր թմավ գելնի գիկա, կտեսնա օր մարդ մադատ չկա, էլ պարաչեն է, դու ճամպախ կդրերիս, տղեն էլավ ու դեմ քշեց գնաց մոր նշանց տված սար, գնաց մդավ հուշաբի մուղարեն, տեսավ որ նստուկ է, բարև տվեց, նստա, հուշաբ էլավ բերեց կերակուլ դրեց առեջ, ասեց, կի օրիկամ ու դիմ քզիկ, ու կնաց մդավ ուր հոդեն, տղեն ուր կերակուլ կերավ, թալեց մոր տված ուլինգ քասի մեջ, հելավ իջուց ուստա Պետրոսի սվաղի կտալն ու մալեն, հնգավ ճամպախ, հուշապ մեգլե ուրոդից խոսած, ուլինգ ջուապ տվեց ներսեն, իրեք սահատ թմավ, հուշաբն էլավ էգավ, տեսավ օր մարդ ու մադատ չկա, ջոնը, ասեց, հոր էդա գահլ է հոդ էր էդ տղեն, ես կխոսենք, ինք ջուապ գիդեր, իմ ալեղավ, Էստին էնդին աչկեց, տեսավ որ ուլինգ մի կերզադի ամնի մեջ, իչկեց որ ուստա Պետրոսի հաջատներ լեհոն չեն, ասեց վալլահի տղեն ուրերած ներեց, խապեց ընձի, արավ ուստա Պետրոսի սվաղի կտալն ու մալեն կնաց, հնգավ հետևեն չհասավ, դարձավ եկավ ուր տուն նստավ, տղեն արավ ուստա Պետրոսի հաջատներն ու եկավ, տարավ տվեց մոր, մեր նսեց, հելի կնա ուստա Պետրոսի կերեզման, հանդե ֆլանտեղ, կերեզման բաց, հաջատներ դիրվրեն, ուստա Պետրոս կելնի նստի, ասա երթանք, քզի թակավոր կկանչե, տղեն էլավ արավ ուստա Պետրոսի հաջատներ ու գնաց տեսավ որ քարմի կա ուստա Պետրոսի վրեն, շրջեց մեկդեն, կերեզման բացեց, հանեց Պետրոսի ջանդակ, դրեց արև, հաջատներ դրեց վրեն, ուստա Պետրոս էլավ նստավ, ասեց, քելե երթանք, քզիկ, թակավոր կկանչե, արավ ու եկավ, ասեց թակավորին, բերի, թակավորն կանչեց սադրազամ նսեց, ուստա Պետրոս եկավ, դե, դու կնա, թադարուկ տես, օր քոշկ ու սարեն շինիս, ուստա Պետրոս բաշլամի շերեց, թե մեկ, թե երկու ամսվա մեջ շինեց քոշկ ու սարեն, կանգացուց, օր կանգացուց խլսավ, թակավորն արավ խազալի փոստ բերեց, պարզեց տիվնի մեջ տեսավ, որ էդ քոշկ ու սարեն ներս ու դուս,
արևու պես փել գիդա, մաթ ու շիվար եղավ, բերան մնաց բաց, սադրազամն եկավ, ասեց, թագավոր ապրած, քո քոշք ու սարին մեկ բան լե մնաց պագաս, թագավոր ասեց, ինչ, սադրազամն ասեց, վլանտեղ սար մկա, դուման սար կսին ուրին, էնդեղ ուց միկա, գլխու վրեն ջուղթ մի կոդաշ, էդ կոդշներ որ պերիս, զարգիս քու քոշք ու սարի պատ, ինչ մարդ որ գեշ սրդով, չար աչկով իշկե քու քոշք ու սարին, ընդուար աչք կհանե կքորցու, թագավորն ասեց, իդի վար կպերե, սադրազամն ասեց, վար կպերե, Են որ բերեր է վլի օսկուար, են կբեր է։ Ճամտեց, տղեն առավ եկավ, ասեց, տղա, վլան տեղ սար մկա, դուման սար է ուրանում, են տեղ օց միկա, օծու կլխուն ջուղթ մի կոդաշ, գերթաս կարնիս կիկաս։ Տղեն ձերք դրեց ծուած, հելավ, թորգեց, եկավ մամու մոտ։ Մամ տեսավ, որ տղեն մեգլ է նյատ կախեր է, ասեց, տղա, էլման ինչ է եղի։ Ասեց, նանե, էլ ինչ եղնի։ Իդա թագավոր իմ հոգին առավ, մեր նսեց, հալբատ, մեգմա օրուր մեծի խոսքին անգաչ չեն է, ինչ ասիս գիկա կալխում։ Տղեն ասեց, վլի օսկուար ուզեց, կացի արա եկա, ուստա Պետրոս, կացի արա պերի, մկալ է դրեր է վրես իլահի, կերթաս վլանտեղ դուման դաղ անունով սար մկա, սարի մեջ օց մկա, օծու գլխու վրեն ջուղթ մի կոդաշ, կարնիս կիկաս։ Լաո, ասեց, կելնիս կերթաս, քու հետ խազմեմը ու թիագ մլե կտանիս, հանդե հունի հաղպուր մկա, օց կիկա վրախպրին որ ջուր խմե, ընդուար ճակտի վրեն աչք միկա, ընդուար հոգին, են աչքի մեջն է, թե որ կրցար նշան առար, զարկիր ընդուար աչից մեջ, կմերնի, կելնիս, կարնիս կոտշներ կիկաս, թե չկրցար նշան առար, կզիկ պարչալամիշկեն է, հմա են վաղթ, որ կզարկիս, ենի կբորա, ուրծեն, օրոդում, աշխար կպրնե, կասկան հորմը կփորիս, զարգելու վաղթ կզիկ թալ մահորու մեջ, ընդուարցեն ջնգնի քո անգաչ, օրնգավ կպադրիս։ Տղեն հելավ ու կնաց, հարցնելով կնաց հելավ դուման դաղ, հաղպրի մոտ գասկան հորմը փորեց ուրին տալդատ տեղ մշինեց, թվանք թեզքեց ու նստավ աչկեց։ Կեսոր որ եղավ տեսավ օց են դիեն, եկավ վեր աղպրին որ ջուր խմեն։ Աղեկ մը նշան առավ ու տեմ ճակտի վրավ ու աչից մեջ զարգեց, ու ինք թալեց հոր, օց ճչաց, փոդա չերեց։ Փշումի մնաց հորու մեջ, հելավ, առավ օծու գլխու վրավու կոդշներ ու եկավ։ Եկավ տարավ տվեց թագավորին։ Թագավոր զարգեց ուր քոշք ու սարի պատ, որ նոր չար սրդով աչկեր կքորցուցներ։ Հնցավ ժուկ ու ժամանակը։ Սադրազամ թագավորին ասեց. Թագավոր Աբրասկենա, քզի մեկ բան մնաց պակաս։ Վլանտեղ, ծովու օրթեն, աղջիկ մկա, բերիս, առնիս ու նստիս։
Թագավորը ասեց. «Ընձիկ, ո՞ր կբերի այդ աղջիկ»։ Ասեց. «Այդ աղջկա բերող նորեղնի, մեկ է ավջու տղեն կեղնի»։ Թագավորը ասեց. «Կացեք, կանչեք ավջու տղեն բերեք»։ Կացին, կանչին ավջու տղեն ու առան եկան։ Թագավորն ասեց. «Տղա, քզնեգ ուզիմ օրեշթաս, ֆլան ծովու օրտալախ աղջիկ մկա, առնի սիկաս»։ Տղեն սևավորվավ, ելավ, եկավ մոր մոտ։ Մեր տեսավ, որ տղեն մեկ լե ցմկե մանցեր է։ Ասեց. «Տղա, ինչ եղի քզիկ»։ Տղեն ասեց. «Նանե, էլ ինչ եղնի»։ Իդա թագավոր իմ հոգին առավ։ Վլի օսկուար ուզեց կացի բերի։ Ուստա Պետրոս բերի։ Օծու կոդշներ բերի։ Մգալ է իմ յախեն բրները ծով ու օրթեն աղջիկ մկա կսե։ Գնա առ արի։ Մեն ասեց. «Լաո, սուչ ամեն քումն է, բայց բան չկա»։ Մնաց էդա մեկ զահմադոր քաշիս, կխելսիս։ Ասեց. «Գելնիս, գերթաս թագավորի մոտ։ Կսիս, ընձիկ գյամիմը պդիշինիս, մեջ 40 օդա, ամեն մեկ օդի մեջ խաս աբրանք եղնի, խամ աբրանք ասկի պդի չեղնի, օրերթամ քու ուզած աղջիկնարնիմ հիկամ։ Ամա ամեն լե սադրազամի քսից պդի եղնի, որ սադրազամի քսից չեղնի, սերբացս կեղնի»։ Թագավոր կանչեց սադրազամ ու ասեց. «Քենե գյամի մգուզիմ, որ 40 օդա եղնի մեջ, ամեկ օդեն լիքխա սաբրանք, չպերիս, գլուխտի գնաց»։ Սադրազամ գնաց, ուր եղած չեղածը մեն ծախեց, շինեց գյամի, ալաստա երեց, առավ, եկավ, տվեց թագավորին։ Թագավոր լե տղին։ Երբ գյամին հազր եղավ, տղին եկավ մոր մոտ ասեց. «Նանե, գյամին հազր է, ես կերթամ»։ Մեր հանեց ուլինգ մտվեց տղին, ասեց. «Լաո, հուր օր նեղնգար կթալի սիդա ուլինգ ծովու մեջ, ինչ հրաման ենիս, են գահ ծգներ կկադարին»։ Տղեն ելավ եկավ, առավուր գյամին ու ընգավ ծովու վրեն, դեուդա, դեունա, գնաց էդ աղջկա քաղաք, ելավ դուս։ Օր ելավ դուս, բացեց գյամին, բերան ու կալացողին, տվեց անփարա, առան կացին։ Ձեն գնաց թագավորին, թե չսիս, հմալ մարդ մեկի ուր հետ գյամի մկա, հմեն խաս աբրանք է լցուկ մեջ, կալացողին անփարա գիդա, ճամփու կտնե։ Թագավոր ինք ուր մարտիկներով ելավ, եկավ թամաշա երեց, էդ գյամին ու դարձավ գնաց, ուր աղջկան թարիֆ երեց։ Աղջիկ ելավ, առավ սադրազամի աղջիկ լեհուր հետ, եկավ որ թամաշա եներ։ Մտավ հոդեք, տղեն ամր երեց, որ գյամու գլուխ թողին, գյամու գլուխ թորգին։ Թագավորի աղջիկ մեկ հոդեք օլրտավ։ Սադրազամի աղջիկ իմալ եղավ, եկավ, փանջարից իշկեց, տեսավ, որ գյամու գլուխ թորգած են։ Թագավորի աղջիկան ասեց. «Բը չեսիս, մենք ծովու վրենինք»։ Թագավորի աղջիկն ասեց. «Բան չկա», օլրտավ, խլսավ, եկավ ելավ դուս։ Հանեց ուլինգը, թալեց վրծովուն։ Տղեն տեսավ, որ գյամին դարձավ հետևանց։ Ավջու տղեն հանեց մոր տված ուլինգ, թալեց ծովու մեջ։
Ձգներ իրար ընցան, էգան կանան առեջ։ Ասեց, ձենեգուզիմ, որ իդախ չգա ուլինգ երթակ գտնակ, արնիկի կակ, տակ ընցիկ։ Ձգներ կացին ու առան էգան տվին տղին։ Գյամին մեկ լետ արծավ էդևանց, էգան հելան ուրանց հող։ Աղջիկն ասեց, տղա, ախրին պերիր, քու ֆելեր, վր իմ ֆելերուն ընցուց։ Արի օղարդն ասե, դու զիս քզի հապով կտանիս, թե ուրիշին։ Տղեն ասեց, քզնե պահիմ ասուց ինչ պահիմ, քզի կտանիմ ֆլան թակավորին, ու ուր կլխու կալած իմալ որ մենք մեգու պատմեցինք, հմալ մեգու պատմեց աղջկան։ Աղջիկն ասեց, տղա, մադամ որ հմալ է, դու լե հասարակ մարդում տղա ես, արի առնինք իրար, ես քզի, դու ընձի։ Իմալ որ դու կսիս, էդ թակավոր տարով լե մեծ է, ես էդ թակավորին չմարնի։ Հելան ընգան ճամպախ, էգան, ջուապ գնաց թակավորին հասավ, թե չսիս, տղեն առավ աղջիկն ու էգավ։ Հելավ առավ սադրազամն ուր բեդաբեդ մարդիկ, էգան տղի առեջն ու աղջկան։ Եբ որ էգան, աղջիկ տեսավ, էգան որ կհասնեն ուրանց մոտ, ուլինք հանեց, թալեց գեդին։ Թակավոր եղավ էշ, ուր մարդիկ լե, վար ջորի, վար շուն ու կել ու մեն խարվան իրար։ Աղջիկն առավ տղեն էգավ։ Տղեն նստավ էդ երգրի վրեն թակավոր։ 7 օր, 7 գիշեր դոդ ու զուրնեն զարգեցին, հարսնիկերին։ Ընդոյանք հասան ուրանց մուրազին։ Թուք լե հասնիկ ձեր մուրազին։ Իրեք խնձոր իջավ երգնքուց։ Մեկը սողին, մեկ լսողին, մեկ լե ալամ աշխրին։